Բարև ձեզ, հարգելի բարեկամներ։ Սա Պատերասի վեր խաղացյուն հաղորդաշարի երրորդ թողարկումն է։ Մենք շարունակելու ենք հասկանալ, ինչ ա եղել 44 օրյա վերջին Արցախյան պատերազմի ժամանակ։ Ահա եւ այս պիսով սեպտեմբերի 27 Պատերազմը մի քանի ժամ անիջեցրել է, ազգային ժողովը հավակում է արտահերտ նիստ, որտեղ գารིས་ը ելույթ ունենալու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ա- այն ժամանակ իմ կարծիքով ոչ ոչ չհասկացավ այդ ելույթը։ Երբե կապիտուլացիան ստորագրելուց հետո շատերը հիշեցին այդ զարհուրելի Իրաբան ասած ասածը եկեք եկ բայմանավորենք, որ ինչը լինի, մենք մեզ չենք հառանի բարտված։ Ա Բա, բայց այսօր ես ձեզ խնդրում եմ, խնդրում եմ հա նայել ամբողջ ելույթը։ Ինքը 5 րոպե է ուղիղ, ընդ երկու վարկյանով։ Ես ձեզ խնդրում եմ այսօրվա օրվա մեր իմացածով, հա, թե ինչա կատարվել պատերազմի ժամանակ, պատերազմից հետո այսօրվա մեր բարձրունքից նայել այդ ելույթը։ Ես ձեզ հավաստիացնում եմ, դուք կզարմանաք։ Ուրեմն մի հատ էլ եսա կմիացնենք ելույթը։ Մի հատ էլ, հա։ Սեպտեմբերի 27։ Մի քանի ժամը ի՞նչ սկսվելա պատերազմը։ Չնայած այս պատերազմի մասին ամենաուշը ռազմակառավարական ռեկավարությունը գիտեր սեպտեմբերի 25-ին, որ պատերազմը սկսվելու է կամ 26-ին կամ 27-ին։ Բայց ծավալում հայտարարված չէր։ Զորքերը գտնվում էին իրancs այդ շտատնի տերերում։ Ա մի քանի ժամվա ընթացքում արդեն խփել են Արցախի հոպը, ը ռմբակոծել են եւ հերթերակոծել են բանկերը, հրետանին, հերթերային հրետանին եւ ը մերզինուժը ը գարնիզոններում, հիմնականում ճաշարաններում։ Ես չգիտեմ այդ ռոպեին վարչապետը գիդի դրա մասին թե՞ չէ արդեն, հա։ Ինքը եկել է ազգային ժողով ելույթի։ Եթե հիշում եք, շատերս համոզված են, որ սա ապրիլյանի պես կլինի։ Մի քանի օր դեկրնի պատերազմ հուշկու, դե հետո ռուսները կխառնվեն կկակնացնեն։ Իսկ հիմա մի հատ լսեք ելույթը։ Մезնից շատ ամուր կամք է պահանջվում եւ ես համոզված եմ որ մենք այդ կամքը ունենք ամուր կամք, վճռականություն, հետեողականություն եւ ընդանում են մարտական գործողություններ եւ պետք է ասել ընդհանրως մենք պետք է այդ վճռականությունը եւ դիրքորոշումը ապահենք անկախ կոնկրետ ժամանակահատվածում իրավիճակի զարգացումից որտեղ շատ լայնամասշտաբ ռազմական գործողություններ են ընդանում Մենք պետք է հասկանանք, որ սա բարձի դա وچ չէ, սա ֆիլմ չէ, որտեղ անպայման հեփիเենդ է ելնում, այդ հեփիเենդը մենք պետք է ապաովենք։ Պետք է ապաովենք Քայլելով նայվ հරි միջով, Քայլելով սրի միջով, Քայլելով տրակի միջով քայլելով անհնարինությամբ միջով, քայլելով հուսահատության միջով, որովհետև դա է հավտանակի մնացած ճանապարը։ Ինչու՞ միューズ բոլոր ճանապարներ ընդամենը հետաձգել, հետաձգել, ելի հետաձգել, մի քիչ էլ հետաձգել, մի քիչ էլ, մի քիչ էլ հուսանալ, ելի հուսանալ, հետո շարունակել, ելի հուսանալ պետք է մի անգամ կանգնենք եւ պաշտպանենք ինքներս մեզ, պաշտպանենք մեր իրավունքները, ըnd որոն լինելով չլինելով, նայես դեստրուկտիվ չլինելով մոլագար, չլինելով, չլինելով ոչ adekvat, չկործնելով միջազգային հարության անդամի պարտականությունների եւ իրավունքների մասին մեր և, մեր և, պատասխանատվությունը այո ես ուզում եմ ճիշտ մենք էս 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 բանը ճիշտ պետք է արձանագրենք էս բանը ճիշտ պետք է արձանագրենք եւ ուզում եմ իր կան հասկացավ վերջին հարցնա Ոուսնամ մենք մոլորս արտանանգրենք եւս մի բան։ Ճկա պարտություն, քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել։ Ճկա պարտություն, քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել։ Եվ ճկա հաղթանակ, որը նախքո հոգում եւ մտքում չի ծնվում։ Ճկա հաղթանակ որը նա չի ծնվում յուրաքանչյուր անհատի եւ մեր հավաքական հավաքական մտքի եւ գիտակցության մեջ եկեք պայմանավորվենք մի բան եկեք պայմանավորվենք մի բան ինչը լինի մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչի եւ ինչը լինի մենք չենք դատարի քալել մենք չենք դատարի ընդանալ Մենք չենք դադարի պայքարել հանուն մեր ազգային հักտանակի, հանուն Հայաստանի հักտանակի, հանուն Արցախի հักտանակի, հանուն հայ ժողովրդի հักտանակի։ Հանուն մոնթեի հักտանակի, հանուն Վազգեն Սարգսյանի հักտանակի, հանուն Մոսես Բորգիսյանի հักտանակի, հանուն Գիգան Աբրահամյանի հักտանակի։ Այսօր մենք ունենք կենթանի հերոսներ։ Հանու Ռուբեսանամյանի հավթանակը։ Հան հանուն ապրիլիա քարոռիա, ապրիլյան քարոռիա պատերազմի նահատակերոս տղերք, զինվորների տղերքի հավթանակը։ Էկեք պայմանավորվում ենք, որ մենք երբեք մեզ այլևս ինչ էլ լինի Եթե մենք զորեն թվաթե մենք պարտվել ենք վերջնական եւ անժկելի օրենք։ Մենք մենք երբեք պարտված չենք ճանաչի։ Եվ մենք երբեք չենք դադարեցնի մեր երթը դեպի հաղթանակ։ Հանուն ծմարտության հաղթանակ։ Հանուն ապագայի հաղթանակ։ Հանուն արդարության հաղթանակ։ Եվ հանուն օրինականության հաղթանակ։ Եվ եթե մենք այսպես բարվենք, մենք կհաղթենք։ Ես դա ձեզ բոլորից յերաշխավորում եմ։ Շնորհակալ եմ։ Ահա, ոնց էր։ Ամբողջ ելույթի ժամանակ վարչապետը խոսում ո՞ն նրա մասին, որ Մենք չպետք է մեզ համարենք պարտված, քանի այդ պարտությունը չի ծնվել մեր ուղեղում։ Որովհետև հաղթանակը դա հաղթանակ է, եթե նա ծնվում է մեր ուղեղում։ Դուս ինքը չի խոսում նրա մասի, որ մենք կրվելու ենք, հաղթելու ենք, կրվելու ենք, դիմադրելու ենք։ Ինքը եկեք ակնելա տրիբունա, քանի որ արտարոց իրավիճակը Ինքը դե վաղուց սպասում էր որ էս պատերազմը սկսվի եւ ահա սկսվեց։ Ու ինքը գիտի ինքը տուպը գիտի որ մենք կրվելու ենք էս պատերազմն։ Ասեմ ձեզ ավելի ինքը գիտի ո՞նց են կրվելու։ Դա իմանանական կարծիքնա։ Դրա համար ինքը խոսում ասենց խառնված Ահա, կարելի որ մտինք է մոցիոնալ լաբիլ մարդը, այդ բշկությունում տես բանկը, էլի իմացանալ լաբիլն է, ասած ինքը չի կարողանում կառավարել իր էմոցիաները։ Ինքը հասկանում է, որ ինքը մի չի կարա իրան մատնի, որ ինքը գիտի ինչ ալնելու։ Բայց ենթագիտակցաբար ինքը որոշելա, որոշել է համենայդպիսի ելույթի առաջի մասը պատրաստել բարտուցը որ մենք չնայած բանը ծաներ օրեր կլնեն ինչ էլ որ լինի մենք պետք է մնանք տոկուն կայուն ինչ-որ sense բաներ ոնդեղ քեսից եթե նկատեք ինքը մեկը հասկանում է որ մի քիչ շատ խոսած մի քիչ շատ բան ասեց քանի քան ուզում էր ոնցորթե լավ չի ու ինքը սկսում է խոսալ հաղթանակի մասին Ա, մենք սաբտի կրվենք ու սկսվում է այդ իրա բանը ը լոգոռեան էլի մենք սաբտի հաթ ենք հանուն սրա հանուն նրա ու մի երկու ռոպե ազգանուններա սկսում տալ ինքը այդ պրիոմը շատ է օգտագործում ինքը այդ ընթացքում մտածում է ամեն սրա տակից ոնց դուրս գա է تاسو تاسو ազգանունը ասում եկել դե եթե մի հետաքուշի դե նայք դալիճում Անդրադաց սպ մի կադր կամի քանի վարկյան ոնց է իրավորայն այում Սասուն Միքայելյանը Դե մնացածը սովոր եմ որ էս ելնում ինչ ասես դուսա տալես Սասուն Միքայելյանը որ այսպես նստած նայում ու դուք չի հասկանում ես ճիշտ խոսում Ա սա իմ կարծիքն է եւ ես համաձայն եմ շատ վերլուծաբանների հետ Մասամբ եւ Արտուր Համբարձումյանի հետ а, որ իարք է Հայաստանի ստախոս համար 1-ը դա բաննա Նիկոլ Փաշինյանն է։ Աստեղ ասում կանի, է 3 օրից հետո չի իշում ինչ ասել, այս բազում փաստեր կա, բայց 1-1, քանի որ ինքը չի կարողանում ինքը իրենտագիտակցությունը կառավարի։ Ինքը ճիշտ բաներ է ասում։ Այս ամսի 27-ը, քանի որ սարսափելի մի էտապ է սկսվում, որին որ ինքը պատրաստվում էր 3 տարի իսկ ավելի կոնկրետ վերջի 2 տարին է 2019 թվականից եւ վերջապես այդ կարեւոր իրադարձությունները որին որ ինքը պատրաստել էր Արցախն ու Հայաստանը իրանք սկսեցին ինքը խառնվել էր իրար ինքը չգիտեր ինչ ասեր ինքը մոզում էր նենց բան ասել որ հետո օկտագորցեր բայց ստացվեց որ ինք Ստալինի ժամանակva լավ պլակատ կար балтуու находка для шпиона Лав անցանք առաջ Հարսի 27-ին սկսվում է պատերազմը ի զարմանս բլիցկրիգը չի ստացվում որովհետև тарբեր քարտիկներ կա որ բլիցկրիգը դիտի 4 օրից 10 օր տևեր մոտավորապես այդ սարքաններով անցնումա 10 օր ալիք քրիքչո դե անցած հաղորդման ժամանակ ասացի երբ որ հաստատիմանալով նո համարյա հաստատիմանալով որը կա բայց հաստատիմանալով որ էս է էս պատերազմը լինել մոտակա օրերը մոտակա օրերը արցախի բանակին չի հրամայվում ծավալում եւ հենց առաջի ժամերին արցախի բանակը հարթեվա կոծում է եւ ռմբակոծվում է գործվում է հոպը եւ մեծ տոկոս բան տանկեր, զինտեխնիկա, մարդկային ուժ, որը հոպա ասեցի, SS 300-ը լրիվ են ջնջվում։ Այն մնացած հոպն էլ դուրս ուมา հրետանի բան եւ այլն։ Ամսի 3-ին 4-ին ղերագուն գլխավոր հրամանատարը կհակնացնում է համալերումը համսի 7-ին ռուսաստանը առաջարկում է հրադադար։ Էս ամենը ասկզբից պիտի գնար ապրիլյան պատերազմի սցենարով, բայց ես անգամ ադրբեջանը թե շատ տարած գերցներ ու դա օկտագորցելով նաև այն մնացածը, դու՞ս էլ լավրովյան տարբերակով 5+2 հետո բան եւ այլն։ Ահա ես ուզում եմ ասեմ ա, Ռուսաստանի քրնա դատողներին եթե դուք նույնիսկ ճիշտ եք եւ այս պատերազմը եղել է ըստ Ռուսաստանի ա, լուր համաձայնությամբ ես ի միջայլոց համաձայն եմ ձեր հետ որովհետեւ միայն քորա կամ ինձ պես քաղաքացիական լոխերը Կարեն չհասկանան, որ պատերազմը սկսվում Ալիևը եւ Էրդողանը չեն ཐակծրել։ Չեն ཐակծրել, որ իրենք պատրաստում են հարձակվել։ Եվ իմ կարծիքով Ռուսաստանը կարծում էր, որ այն ապրիլյանի սցենարով էլի գնալու։ Այս ադրբեջանցիներ մի քիչ առաջ կտան, բայց կստորագրվի խաղաղ պայմանագիր, այն հինգ շրջանները կվերադարձվի Ադրբեջանի աթենս կփագեն բաթնոցնա Բայց հոկտեմբերի 7-ին ի՞նչ ծորա գրվում հրադադար Ես կարծում եմ, որ հոկտեմբերի 7-ին Դեմեն եւ Ալիեւը եւ Նիկոլ Փաշինյանը դրադադարին որտեւ իրանք դա իման զնական կարծիքնա հա իրանք պայմանավորվածությամբ ուրիշ ձևի փտիներ իրանք ի սկզբանե պատրաստու էին հանձնել ամբողջ Արցախը Եթե, ը, նույն Արտուր Համբարձումյանի դรามաբանությամբ, որը, եթե որ է համաձայն է, միարտ, որը որ հոկտեմբերի 19-ին չի համաձայնվել կակնացնել, հա հրադադար, ինչի՞ պիտի հոկտեմբերի 7-ին համաձայնվեր։ Նշանակություն չունի, թե ինչ մոտիվներով ա նա շարժվել, հա։ Հավեսը ինձ դավաճան կհամարեին, այս կներեք, հիմարություն է։ Ա, ես կարծում եմ որ հիմնական պատճառը էներ, որի սկզբանը պետք է հանձնել ամբողջ Արցախը։ Մի խոսքով հոկտեմբերի 7-ին համարենքս էս, երկու կողմն էլ Հայաստանն էլ Ադրբեջանն էլ չեն ընդունում Ռուսաստանի Ա, առաջարկը ու շարունակում են պատերազմը, որովհետև դեռ շատ բան չէր հանձնել։ Օրինակ ամենակարևորը չէր հանձնել հարավ ეს პატერაზმი ამენამდე իմաստներից მეკა հաննել հარაფը ու կտրել ირანը աշխարից. շատ շատ հետաքրքիրა ოქტომბერი 10-ի რუსաստանի რადატარი არạchარკა. դրա մասին շատ მანერამასն խոսածելა ნույն արտուր համարツუმეანը, կարելի ասել იმ ბარეკამը Գյუმრიც Ես արագ անցնեմ, հա, որ ավելի է հետաքրքրում կարող եք Արտուր Համբարձումյանի ինտերվյուները նայել։ Ա ուրեմն հոկտեմբերի 5-ի 6-ի դրությամբ մենք արդեն ունենք մոտ 2000 զո։ Ա չնայած եւ պաշտոնական հայտարարվում էր 200-ից 200-ից ավել։ -200 Ուրեմն հոկտեմբերի 5-ի 6-ի մենք արդեն ունեցել ենք 2000 զո։ Ա Ուրեմն հոկտեմբերի 10-ի դաթաթը արդեն sense թուղթ էր ձևակերպած 4 կետից։ Երորդ չորրորդ կետերը Ալիևը համարում էր իր բանը, ոնց որ դիพลոմատիկ հաղտանակը, հա, երրորդ կետը կարծում եմ որ միտումնավոր սխալ էր թարմանած, մեծ բարևներ, մեծ ժպտերես ԱԳՆ նախարար ունենք։ Ժպտերես եւ անիմաստ։ Տեսնես ու ล่ะ ձևանում որ ինքն է, է, հասկանու, զո, նու, ա, է հրադադար, ա, բան չի հասկանում։ Զ մնացականյան ու զըև է առնում։ Ահա օրվան նայեք առաջարկվում է հրադաթար, հա մենք շատ հետաքրքիր բաներ է կատարվել։ Ժամը 12-սի ժամը 12-ում թե հրադաթարներ։ 12:03 րոպե արծրունը գրում է իր հանրահայտ Facebook-յան էջում, որ ռմբակոծվել է կապանը։ Հետո հերքում է այդ գրածը, ֆոտո են դնում, բայց պարզվում է, որ ժամը 10-ին են ռմբակոծել, ոչ թե 12-ին, 10 այլ 10-ին ռմբակոծել են, եւ ոչ թե կապանը, այլ կապանից առakin հերրու այս 300-ների բան դի귿։ Իսկ Արծրունը գրում է 12.03, որ Ադրբեջանցիները ռմբակոծում են կապանը, դա է նշանակում որ իրեն չերադաթար, հա? Հետո նոր ասում սխալվ են սխալվեն։ Իսկ 기շերը 10-ի, լույս 11-ի 기շերը ժամը 2-ին 3-ին հայկական բանակից, բանակի կողմից դեռնում են սկադեր, դա շատ ծարսափելի հրթիռներ են։ Երբ ռմբակոծում է գյանջա քաղաքը։ Երբոր գյանջա է մարտիք քնած են։ Հիմա շատ ոչ պոպուլյար բան կասեմ։ Ես հարցում եմ, ինչի։ Ինչի է ռմբակոծում բնակավայրերը։ Դուք դե սկանանք, չէ՞, հասկանանք։ Դուք չեք ռմբակոծում ջրամբարները, չեք ռմբակոծում նավտամուղերը։ Չեք ռմբակոծում գազամուղերը, չեք ռմբակոծում այրոպորտները, չնայած նույն արծրունը մեզ ցույց է տալիս Լուգանսկի հին վառված այրոպորտը ու ասումա <բա> որ Գյանջայի այրոպորտը ZOD-ը ZCնդվեց Z։ Այդ Z-ն գրածնի սաղձերես կյանքի վրա։ <բա> Ես հարց ունեմ։ Ինչի է ռմբակոծում գիշերվա 3-ին Կնաց ադրբեջանցիների խաղաղ բանակցությունը։ Դուք ինչ խնդիր եք լուծում, էլե։ Մուր եք ուզում հանեք։ Ջրամբարներին խփեք, գազամողեն խփեք։ Չէ, գիտեքն չեք ռմբակոցը։ Որ հանգարց։ Այդ խաղաղության պայմանագիրը չստորագրվեց։ Իմամեատ ուրիշ սարսափելի բան ասեմ։ Դա ինձ կարծիքնա անznakan։ Ես չեմ բացառում, չեմ բացառում, որ ռմբակոծ եեք Ադրբեջանի քաղաքական ղեկավարության դժտոխ խնդրանքով թույլ տվությամբ։ Էս պատելազմի ժամանակ այնց բանը պետք է կատարվեր որից հետո դրա կակնացնելը լիներ անհնարին attentment սարսափելի զարհուրելի բամպտիլներ ու այդ գյանջայի ռմբակոցումներ սկադերով կադրերը բոլորը տեսել ենք սիմա հասկանում եք չէ՞ ես ինչ գալիս են հոկտեմբերի 19-ին։ Էս էլ արդեն Բ, Պուտինի հայտարարությամբ, ելի առաջարկվելա հրադադար, որը որ, որ Նիկոլը մերժելա։ Անտեղ ոչ միայն Պուտիննա, բան զարմացած ընդեղ, գերմանացիներն են զարմացած ֆրանսիացիների ուշ կնանցել։ Չեն հասկանում ինչի է։ Ա Նիկոլը հրաժարվել։ Բոլորովհետև Նիկոլը դեռ չէր կատարել բոլոր այն առաջադրանքները, որը որ դրվել էր վաղուց իր դիմաց, որը որը այս որ պատերազմով պետք է կատարվեր։ Ամենակարևոր Ամ առաջադրանքը հsamar 1-ը՝ դա Արցախի հանձնումներ, լրիվ Արցախը դի լիովին հանձնվեր։ Ահա հոկտեմբերի այնտեղ մի ատել sense նյուանս կա։ Ա շատ կարևոր էր այդ հարավը հանձնելը։ Նայեք, նույն ադրբեջանցիները կարան, չէ՞, հյուսիսից հարձակվեն, դե մի կարək ասեք հյուսում սարել են, անտառներ են, դե հարմարչում։ Okay։ Համենակարճ ճանապարհը միջելոս կենտրոնից էր Ասկերանով լը քաշքերանով չեն հարցակում։ Իսանտեից ոչ մինչև շուշի ստեփանակերտ այսքանն է։ Իրան գնում են հարավով։ Որտեւ հարցը ոչ մի այն Արցախը ազդենը, դա մի հատ ուրիշ խնդիր կա։ Հարավը անպայման վերցնեն եւ կատարեն ադրբեջանինա չէ խնդիր կատարում։ Ամերիկայի եւ Իսրայելի վերցնել հարավը, կտրել Իրանին։ Դրա համար ոչ մի չէ 19, բավական չի կարles պատերազմը կակնացնելու, որտեղ դեռ ամբողջ հարավը չեր հանձնվել, այդ խուդաֆերինի կամուրջը, բան եւ այլն, որով որ Իրանը թե հիմի olive հայտարարումա նարկոտրաֆիկ բան եւ այլն, ես չգիտեմ, նարկոտրաֆիկ եղելա թե չէ, բայց հաստատ է, սանկցիաների տակ գտնվող Իրանը այո օգտագործել է այդ ցամանը սանկցիաները շրջանցելու համար, լավ, այսպես ասենք։ Հայերք երելա։ Լավ ար է արել։ Ու իրանք կտրեցին Իրանը Հայաստանի ռազմական եւ քաղաքական ռեկովարացիան օկնությամբ իհարկե։ Որտեւ երբ որ Ադրբեջանը Հարա Հյուսիսից եւ Կենտրոնից հանում է ուժերը եւ կուտակում է Հարավ 1-12-ին հայկական բանկը Պաչեմուտը չի ուժեղացնում իր Հարավը։ Բացարձակապես։ Չնայած LM-ը ունի մոտ տապավորություն, որ այս պատերազմը եղել է խուլու համրերի ու քորերի կոմբինատում։ Դու հնարավոր չէր, հա, թե երկու տարվա մեջ տեսնել ոնց է Ադրբեջանը անթակույտ պատրաստում այս պատերազմի։ Հնարավոր չէր Թավուշից հետո տեսնել, որ Ադրբեջանը կուտակում է։ Չե, առանա, որ չնարա որջ էր ամսի 25-ին իմանալ, որ ամսի 26-ին կամ 27-ին Ադրբեջանը հարձակվելու է եւ տեղից շարժվել։ Չէ, հնարավոր չէ, գիտեք ինչ, որտեւ հնարամ չի տրվել։ Որտեւ այդ չէր խնդիրը։ Հիմա ռուսները, որ ասում են, մենք չենք հաշվում, մենք Սիրիայում ենք եղել, այնտեղ նայեք, այսպես կարելի է աջակցվել, այնտեղ մենք ուրիշը Դամբասի պատերազմ ենք, այնտեղ սենս բան ա եղել, իրանք նրանից են ելնում որ եթե ուզում ես պաշտպանես, ᱥենցը ի՞նչ չես արա։ Է որտե՞վ չես ուզեցե պաշտպանես։ 44 օրվա Արցախյան պատերազմը պատերազմում խնդրի չի դրվել պաշտպանել Արցախը։ Եսի նկատի ունեմ բարձրագույն ռազմական եւ քաղաքական ղեկավարության կոմիտե։ Այդ միջին ու ստորին օղակները Այդ ընդ դե պատերազմն են գնացելը թեղկը գիտեմ որ պիտի պաշտպանեն ողը իրենք պաշտպանել են։ Կներեք։ Եվ այս պիսով հասնում ենք ամսի 19-ին արդեն էլ կռուտիտիտի տեղ չկա։ Նիկոլ Փաշինը պրոստը հրաժարվում է կողնացնել պատերազմը։ Պրոստ կապան հրաժարվում է։ Ասեմ որ այդ ժամանակ մենք արդեն հանձնել է կամբողջ հարավը, մենք արդեն հանձնել են քադրուտը, հա, օկտեմբերի 11-ին։ Եվ ադրբեջանական բանակը արդեն շարժվում է այդ Գյորբագյորի բլիվե դարձրուն, ճանապարով դեպի Շուշի։ Բա Շուշին չենք հանձնել, ոնց կարենք ագրգնացնել բաթերազ։ էդ բացադրությունները ինքս կհամարեն դավաճան, բան թե չէ հիմա չենք համարում բա դավաճան։ Հիմա բացի դավաճանից էդ արդեն ոչ մի բան չկա, կասկած չկա, ինչ ասես, համարում ենք։ Չէ, խնդիրներ ուրիշ։ Այն իսկ զաննը խնդիրը որ դրած էր, հա, ազդել Արցախը, ինքը հլա կատարված չէր։ Մերդ հետաքրքիր փաստ միչ այլոց էլի մի հատ լիրիկական մեջ բերում բերեմ։ Բազում վիդեոներ հայտնվել էինes պատերազմից եւ մեր դրոններից նկարած եւ իրանց ԱԹՍ-ներից նկարած։ Բայց մի հատ փաստ, ուրեմն չկա ոչ մի кадր ԱԹՍ-ից նկարած Շուշին եւ Ստեփանակերտը։ Չկա ըստ աթասի կադրերը որտեղից հա մի հատ հեպախուզական աթսը դեռնում է կամ հեպախուզական հարվածային ու որևէ որ լավ կամերաներ կա ասենք բայրակ դարի վրա ինքը կամ հետևում է կամ ուղորթում է հա մնացած աթսները կամ բանը հրետան են խփում են բա այդքան հրետանակ եւ հրտիրակ ոցվելա ստեփանակերտ ու շուշին որ նա հենց սեպտեմբերի 27-ին ԱԹՍ-ով հարվածվելա Ջալալ Հարությունյանի աշխատանքային կաբինետը։ Ես թե պակ կանգնեմ, տեսել եմ հենց կաբինետը, այտենց պատուանից ներսա թռել ու տարակելա։ Ահա բան ԱԹՍ-ն։ Բայց ո՞նց է եղել։ Հիմա կարա ասեք, որ բանկա, հա, digital map-կա а որ ադրբեջանցիները վաղուց կազմել էին մասսածած այս թմային քարտեզը կարող եք ասել որ դե իրանք սպուտնիկներ ունեն, չիի տարբերություն մեզ որ այդ սպուտնիկների նկարները բան այն մարդիկ որ ինձ երասումս գալիս են շատ բարձր ստիճան զինվորականներ ասում են որ տենց օպերացիաներ անելուց օկտագորցումա կամ լազերային կամ բան ուրիշам ուլտրա կարմիր, ուլտրաֆիալետ նավոտկեք։ Դրա համար մեծա հավանականությունը, որ հրետակոցելուց եւ հրետակոցելուց Շուշին ու Ստեփանակերտը օկտագորցվել են ագենտուրայի բանը։ Ագենտուրանն է բան, օկտագորցել տեղը։ Ագենտուրանն ավոթ կեն տվե։ Да, խոսում նրա մասին, որ այդ ակենտուրան ոչ միտեղ չի չկացել, հիմա էլ կա։ Да, խոսում է, դա բացադրումը շատ բաներ։ Օրնակ Յորնեսյանի այդ քրոջ պատմությունը, մեր կواتել ուրիշ պատմություններ։ Անտեղ լիքա կա արտասամանցիներ կային իմիջայլոց, որյանն ժուրնալիստ էին։ Ոնչ չեմ կարող ապացուցեմ, բայց ես մի երկու իրանց այդ ապրել եմ հյուրանոցում Ստեփանակերտում։ Տենց այդքանը ժորնալիստոտ չէին էլի։ ել, ել չեմ ասում տեղական բանակցությունը, հա։ Այնսով որ եթե մենք պատրաստում ենք մեր ապագա պատերազմներին, այդ ակենտուրայի հարցը պետք ալուցել, է լուծել։ Միաթել աշադեր նայ։ ՉԿ կադրեր ԱԹՍ-ից նկարած Ստեփանակերտի եւ Շուշիից աստիրևույթին հարցը այն է որ դետերկու քաղաքները ի սկզբանե բանով պաշտպանված էին հո փրոյով էլի հոփով դրա համար օկտագորցվելա այսպես ասած տեղային բնակչությաման Միաթիլ հետաքրի փաստ։ Ո՞վը կեռվել, ով չի կեռվել։ Այս պատերազմն։ Ու ես, պատեր ես ինքա դա ունեմ միավորումներ, քաղաքական կուսակցություններ, բան եւ այլն։ Երկրապահ։ Ես ինքա դա չունեմ, որ երկրապահը ոչ ոք չի կեռվել, չէ, կեռվել են հաթոքեն ջոկատներ բան գնացել են բացminIndex-ը հիմի զարմանալի չի այդ ասոս Միքայելյանի այդ շարասյունը ո՞նց գնաց երկու ժամից հետո էրկավ վիճավորված ինչ որ աստորին չեմ կրվե սասնա ծռեր որը որ հիմա բևերա չհասար ղարաբ ասմա մեջ չեմ թողե Love John. Կապը՝ քաղաքական սակցյուն։ Հիմա կարակը ասեք քաղաքական կուսակցությունը չի պետքը կրվի։ Բան չասեցի։ Երևի եպ չի պետքը կրվի, երբ որ Սարդարապատը, երբ եպ, որ բան հա Եվ ԿՓ-ն եւ Լուսավորը չեն կրվը։ Ես իմա չեմ անդրադառնում այն որ ԿՓ-ն ոչ այլան լկտի պահել բանո արարատ հյուրանոցում ու մի չայլուց իշխանությունից ով որ գալիս էր ապրում էր Արարատ հյուրանոցում ծիս էդ հրաπαրակում իսկ դուք գիտեք արդեն բազում անգամ ասել ենք էդ չնայած եւ ամբողջ Ստեփանակերտը հերթերակոծվելա կասետնիկներով մի կտոր երկաթ մի կտոր երկաթ ինչին է Ստեփանակերտը էդ հրաπαրակում որտեղ որ գտնվում է ամբողջ քաղաքական եւ ռազմական ղեկավարությունը մի կտոր երկատ չի ընկել զարմանալի չի ինչու՞ բացա դրվում իսկ եթե ովսումես թշնամուտ, չէ՞, վնասա զերծես, առաջին հերթին պետք է խփես օրինակ իր ղեկավարությանը օրինակ առաջին օբերների ռմբակոծումը պաշտպանության նախարար Ջալալ Հարությունյանի կաբինետը Օփոսբանը կբան չմնացած չի ռմբակոծվում։ Այդտեղ կարելի էր, չգիտեմ, շեզլոնգ գնել, զակա ընդունել, բա զագար ընդունել ու ساق ջոգել էին արդեն։ Ռմբակոծելուց ساق փախնում գալիս էին այդ հրաπαրակ։ Որ այդ հրաπαրակում էին ապրում բոլոր իշխանավորները, որ գալis էին։ Օվակրվել։ Աշոտ երկաթ ոսի սակայն ճոկատը 7 ուważներ քաղաքական կուսակցություններից դաշնակներ վանեցյանի խումբը բարգավաճի խումբը հիմա գնահատական չեմ տալիս ոնց են կռվը կռվել են նաթ կազմել են ճոկատ գնացել են ֆրոնտ կռվել են տարօրինակ չի ըստ տարօրինակ օտ էլի Իմ Միշայելոսը այդ բամբասանքն է հանեմ։ Ա արտուր վանեցյանն աչքից լույսը չի։ Բացի դժոքata կրվելա, դա հաստատ գիտեմ։ Բարգավաճն էլա կրվել։ Դե դաշնակների մասին, պսկի ամոթելա ես ասեմ, այդ տղեկը շատ ձիլ են կրվել, շատ մեծ զոհեր են տվել։ Ավաղ, օղորն իր anthrac օքի։ Հիմա նայեք Դուք 2019 թվականից պատրաստում եք մի հատ պատերազմ, որով որ պիտի հանձնեք ամբողջ Արցախը։ Ահա 2 տարի անցնում է այդ պատ, բան այդ աշխատանքները վերջապես, որո՞ն դի ցաղջոտքի պատերազմը սկսվում է։ まあ, առաջորդը ռոցի լավ է հասնում, բայց հետո բլիցկրինգը չի ստացվում։ Դուք հայտարարում եք համալրումը կակնացնում եք, հա, որ մոբը չհամալրի ռեգուլյար բանակը։ Դուք մոբին առանձին եք սարկում, հա, առանձին խմբեր, ամփորձ առանց հրամանատար, իրենց կողքում եք մսաղացի մեջ, իրենք կամ փախնում են, կամ զոհվում են։ Այդ ընթացքում, քանի որ ինչե կկարողանամ բավականաչափ համալրեք մոբը, մոբով, հա, ռեգուլյար բանակը, Ձեր ռեգուլյար բանակը մաշվում է։ Մաշվում, ասկսում եք Հայաստանից կորպուսները բսկտել, sense մաս-մաս ուղարկել այնտեղ, մսաղացի։ Դեռ սա պատերազմ չի եղել, կներեք։ Բայց, քանի որ այս sense բարդ իրավիճակներա, ա Ձեզ մართա պետք որտեղում հետևի այդ պրոցեսին Հիմա եթե լե ադ տանտերի ախրնից նոր բանա, հա շատ մարդու չես կարա պատմես սրա մասին։ Դու ցես օպերացիայի մասին իմ կարծիքով ցես մի երկու հոգի են իմացել։ Եմ մնացածներն է ձև են արել, որ չեն հասկանում։ Ես իմ չալուս գեներալներին եմ նկատի ունեմ, կամ իրոք չեն հասկացել, ման այդ շատ զարմանալի է իմ համար, ու շատ մեծ պրետենզիա գեներալներին։ Լավ։ Ո՞մ է սուղարկում, ու որ տեղում հետևեն։ Դու ես որը գշեր ներկա լինի տեղում շտաբում։ Շտաբում։ Ու հետևի բոլոր ը՝ այն ռազմական գործողություններին, որը որ կատարվումա համադրբեջանցիների կողմից, համ տեսնես հայկական կողմը ոնց է հակազդում կամ չի հակազդում։ Ո՞մəs Ու սուղարկում։ Համենա քես հարազատ մարդուն կնոջը։ Դրամաբանական է, չէ՞ այեք չես այն אביնյան մավինյան այդ ցավը շոբլային արարատ միրզոյան չի դեմալեն բան դրանց ղրգում հետ էս վերում ես համոզված եմ որ իրանք ոչ մի բան չի լասը իրանք չեն իմացել ու իրանք կալիբրը այդքան չի էլի իսկով որ նախտ գորձի մեճը ըղը իսկսբան է իսկսբան է այդ պատի շատ մոտիկ մարդտն է Դրա համար այդ շատ մոտիկ մարտը Հաննա Հակոբյանն է կինը որը որ չի կարա ունենա ռազմական գիտելիքներ որը որ, որ ի պաշտոն է շունի է մարտը պաշտոն աս ինքը ոչ մի ձևի չի կարա լինի այն տեխնացուն որը որ տեղում պիտի ասենք Գլխավոր դերագույն հրամանատարիա հաշվենք։ Կամքը, թելադրի։ կա Կամ հետևի իր անունից ռազմական գործողություններ են։ Բայց այդ պատածտրությունը մենակ։ Որտեւ երկու հոգով ըստ երևույթին գիտեն ամբողջ պլանը ծերից ծեր, բայց ով չկար ուրիշ տեխնացող։ Չեր կարա ուրիշ մարդ ուղարկեր։ Դրանมารը տենց կոպիտ ու տար օրինակ բանա կատարվում։ ց գլխավոր գերագույն հրամանատարի ինը լինում է շտաբում օրո գիշեր հামারը։ երբ որ այնտեղ կատարվում են, ց երբ որ գնում է գոյամարտ։ ու գեներալներից ոչ մոկ չի հարցնում, հաշու մոսես ակոպերն հարցրելա։ ի՞նչ գործ ունեք ցեղ։ Ատենս չի ասի, ասելա մի գուցես ա ձեր տեղը չի այդեղ հայոյում են։ Պետք է ոչ ոք ձեզնից չի فاիմը, այդ կինն չի անդեր։ Բուր անկարծ։ Ավելノル բաներ չանեք։ Չհանձնենք։ Հիմա չհանձնելու վերաբերյալ միատ է միֆ։ Աս գիշերը շատ հետաքրքիր մարտեր եկի գիշերը Երուսումը մենք տավեր տվեց իշն ասած զարմացած են ոչ էլ իմա իմա նայեք զույց ստատիստիկա ա բատալիոն հայաստանից բաց բատալիոն շատ լավ ապառապած բան շատ լավ զորամասից պատրաստված պատրաստված բատալիոն արտակարգ հрам կազմով <coughs> նաե քենտրոնում քենտրոնում մասնակցումա патерազմին գալիսա մեկից ոնց որ էտապից մտնումա բոյ а բաց դաշտում խրամատ չի լինում բացարձակապես դուս բագումա ցակ իսկ սկսումա մարտնջել առանց խրամատներ դուս խրամատավորվումա ու մարտնջումա միա ժամանակ attents նա մարտնչումա 18 օր անդադար հիմա կարամ ցիտեմ ինչ ինչ ասացին ես չեմ կարող ստոգել ոնց որ դուք հասկանում եք ասացին որ նույնիսկ համեմատած ջեբրայելի հրտիրակոցման եւ հրետանակոցման հետ այ այդտեղ իրancs այդ տեղ, զանգվածում շատ ավելի ուժեղ էր ուրեմն նույն ԱԹՍ-ները եւ հրտիրակոցումը Ավելի ուշ եղեր, քան թե հարáfում Ջիբրայելում։ Ցիտեցի։ Այդ պայմաններում, այս բատալիոն 480 հոկանոց մոտավորապես մարտ ընҷումա 18 օր, բայց շատ ճիշտ խլամատավորվումա։ Ա կա շատ պրոֆեսիոնալ հրամկան, եւ այտենց մարտ ընջելով, հա, ասեմ, այդ բատալիոնը մի սանտիմետր հետ չի եկել пасնա 8 օրվա ընթացքում նա ունեցել է 200 հոգի կորուստ։ Կորուստ ասելով ինչի նկատի ունեմ։ 120 հոգի զո, չնայած որ մարտի մնացել են դեռ։ Եվ 80 հոգի հոսպիտալացված զինվոր։ Այդ դรามար է կորուստ, հա, ամա դուս մարտիկ, որոնք որ շարքից դուրս են եկել։ 18 օր անընդհատ մարտընչելով, անընդհատ լինելով բաց երկնքի տակ, հոփերի եւ հրթիրակոծման եւ բանով արտիլերիայի տակ, նրանք մի սանտիմետր չեն նահանջել, 480 հոկուց ունեցել են 120 հոգի զոհված եւ 80 հոգի հոսպիտալացված վիրավոր անդտե վիրավորները չեն քաշվում եւ նրանք չեն նահանջել եւ 18 թուր հետո նրանց եկել են փոխարինող ուրիշ զին միավորում։ Էդ էլ են լեգենդի մասին, որ մենք բացարձակապես շանս չունենք։ Դասուտա։ Դասուտա, եթե մենք պատրաստվենք, եթե ե�շք դավաճան են ես չեմ ասում որ մենք անպայման կհախտենք չնայած ըմ ու ինկլովմեն շատ հարգված մարտին շուտ որ եկել էր երազից ասած որ հավատը ասես մենք նույնիսկ կարող ենք հախտենք բայց առնվազն մենք չենք բաթտվի մենք չենք բաթտվի մենք ինձ կմաշացնենք կմ ադրբեջանցիներին որ իրանք շատ շուտ ցանկով ապրիլյանի ժամանակ էր կխնդրեին խաղաղություն ես գոնե տենց կլներ մեատլ եմ ուզում ասեմ հայկական բանակը չի բարտվի սա դավաճանություն է որը պատրաստվել էր 2019 թվականից։ Աու վերջում ասեմ, իմ անձնական կարծիքը, դա իմ անձնական կարծիքն է, չեմ կարող ապացուցել, բայց շատ հուսով եմ, որ ապագա տրիբունալը եւ քննությունը կպատասխանի այս հարցին։ Գիտեք, ինչեր պետք չկակնացնել patriotism-ը, ոչ թե ավելի շուտ նույնիսկ նույնիսկ հոկտեմբերի 19-ին այն ժամանակ 4000-ը են ունեցել, չգիտեմ, հաստատ 5000։ Պլանը նրանումներ, որ ոչ միայն հայկական բանկը, նաև այս Մարտունակ հայազգի մասը պիտի բավականաչափ մաղվեր այս מסախացի մեջ, որ բանկը չկարողանար վերականգնվեր։ Իսկ հայազգը հասարակությունը ջարդվեր այդ դրա համար էր 3 անգամ հոկտեմբերի 7-ին, հոկտեմբերի 10-ին եւ հոկտեմբերի 19-ին գլխավոր գերագույն հրամանատարը հրաժարվելա կակնացնել պատերազմը։ Բացի նրանից հոկտեմբերի 10-ից 11-ի գիշերը մենք սկադերով հարվածել ենք Գյանջա քաղաքի քնած բնակչությանը որը ռազմական տեսակետից բացարձակապես իմաստ չունի։ Չաբոկ սրտի պիտի ասեմ, որ բավականաչափ ոչ 100%-ով, բայց բավականաչափ։ Նրանք հասան իրենց ուզածին։ Հայրական բանակը շուտ չվերակապնեց։ Ձե շատ հուսով եմ, որ կվերականգնվի։ Հայ ազգը չնիդեմ։ ազգը այսօրվա օրով կազմում է ճնշող փոքրամասնություն բնակչության մեջ։ Ես հուսով եմ, որ հայ ազգը սկզբից կվերականգնի, ոչ էլ այն հետո կվերականգնվի բանակը։ Հայկական բանակը չի բարձվել չի բարձվել Հայկական բանակը դավաճանվելա աբախ կհանդիպենք ցտեսցն